Բարև ձեզ հարգելներս, ձեզ հետ ես եմ Արմանը, սկսում ենք նոր խաղ, որը կոչվում է Paladins. Շատ դինամիկ արագ շուտեր է սա, Overwatch-ի կրկնօրինակն է կարելի ասել, չնայած իր յուրահատկություններն էլ ունի, համեմատ ուղղակի համեմատելի խաղեր են։ Այս անգամ խաղանք սկզբնականում, որ տալիս է այդ Աբուչենյան ասելու պերսոնաժով, հերոսով, Վիկտորի անունը, դրանից հետո կախված ձեր կոմենտներից, ձեր արձագանքներից կտեսնենք, միգուցե նաև ստրիմել անենք այս խաղով։ Ուրեմն ծանոթանանք ընդհանուր ինտերֆեյսին, մինչև որ խաղման կգա, մենք մուլտիպլեյեր ենք խաղալու 5-5 բաժանված թիմերով, ասպես ասած գրուս կա, տենց դիրելսերով քշելով տանենք դեպի իրանց հատվածը, իրանք էլ պիտի մեզի խանգարեն։ Ուստեղ մագազինից մի ուշադրություն դարձրեք ստարերին, ուղղակի երևի ահա միացավ, մյուս անգամ ոչինչ, մուլտիպլես ընդհանուր ինտերֆեյսին ծանոթանանք, թող խաղը սկսվի, ընդհանուր տեսեք ինչ տեսք ունի, ինչ տիպի խաղ է, մի օքի պակասեց, ես էլ մեր բախտից, հա, լավ, մագազինում ուրեմ ես ռիկամինդովնի, ասենք ընդհանուր ռեկլամներ, այստեղ պերսոնաժներն են, որոնք փակ են, ոսկով կարող եք առնել, ես 24,000 արդեն ունեմ, պրեդմետներ, էսի ուղակի ասենք ամեն հերոսի վրա իր շորերը գունավոր, ինչ-որ տենց, ինչ-որ ոչ մի ռեալ բան տվող չեն, էլի, այդ շորերի գույն կամ եսի մինչ, ուղակի արտաքին տեսքի փոփոխություն, էլի, օրիգինալ կարող եք ինքները ձեր համար սարքել, սա մի օքի էլի չկա, ես որոշել եմ վիդեո նկարեմ ու չգիտեմ խի խաղը չի ուզում, սկսի, մի օքի միշտ պակասում է, էլի նույն մարդն է, ոնց որ, ստեղ սունդուկներն են, սունդուկից կարող է ինչ-որ տարբեր բան էլ հելնել, ստեղ էլ Ուսիլենյան էր ընդհանուր, մագազին այդքանն է, հերոսներն են, տեսնում եք որոնք են փակ, ստեղ ցույց է տալիս տվյալ հերոսի ուրվենը, տենց ասեմ, Վիկտորը հենց ամենաառաջինը, սկզբից Աբուչենյան Վիկտորին է տալի, ես դրանով շատ եմ մի քիչ խաղացել, այլի չի ուզում խաղը գտնի, պատճառով, ահա, կպավ խաղը, ստեղ արագ ընտրելով ա հերոսին, եթե ուզում եք որից է հերոսով խաղակ, տեղը փորձեք հիշել ու արագ սեղմել, չնայած պետք է, օրինակ ստեղ ես Ֆերնանդո է անունը, ես մեկը տանկ է, մեզի շատ է պետք գալիս, ես մյուսը ասենք բուժող է, ես երկուսը ուրոնն, ես մյուսը չգիտեմ, որ ճիշտն ասեմ, էլ չեմ տեսել այդ հերոսին, բայց էլի ուրոն դասին է պատկանում, ֆլանգ ավելի շուտ, կողքից սպանող է էլի ինքը, խաղը սկսվում է, կարտայի անունը ավանպոստ ու գնացինք, ասեմ որ համակարգչային տեսանկյունից էլ շատ հզոր համակարգիչ չի ուզում, ստեղ այ տառը սխմելով կարող ենք ընտրել այս ոնց ասես կարտշկեք են, դրանցով հավաքում ես որ որը ավելի զարգացած լինի, ուրեմ ծանոթանանք Վիկտորի յուրա, ստեղ հետո նորից այ տառը սխում ենք ու ընտրում ենք որը պտի զարգացնենք ստեղ, բոլորինը նույնն է, ես կարող եք կարդալ և հասկանալ որը ինչ է ասում, ես ուղակի արդեն գիտեմ որը ինչ է, կընտրեմ, ուրեմ Վիկտորի ինչ ունի, աջ կլիկով պրիցել ա մտնում, շատ տոշնի ա կրակում այդ ժամանակ ու ուրոնն էլ ա բարձր, Q-ով գրանատ աս չպրտում, բոլորի համար նույն տարրն ա, բայց ես ինչ եղավ,
Եվո վարակ վազում, հա։ Ուրեմն պետք է էսի բրթենք, այսինքն Տալկանյա գրուզը։ Բրթելով պետք է տանենք։ Այս ռելսերով գնալու է մինչև իրանց ոնց ասած դուրս գալու վայրը։ Օփ, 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 սուշ։ Այս ամեն Ֆերնանդոն, հա, այս անձի կսպանեն։ Այս անձի կսպանեն, այս անձի կսպանեն։ Կրվի ժամանակ եթե մի կողմ եք փախնում, են գիծը տակի, որ լսվում, հա։ Այն ժամանակ արդեն կյանքեն էլ ինքն իրան վերականգնվում, հա։ Ընդ որ խաղ ցույց ենք տալի, բայց էս օփ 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 օլալալ մի ռոպես ինչ։ Ուր, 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 ուր։ Օփ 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 լանգիստ։ Այս Արա շատ են ստե, շատ են։ Ահա, անիմաստ մեռանք։ Ոչինչ, 0-1 ենք խաղում։ Լավ չէ, հա։ Encapsulation complete. Good nothing, so. Հիմա սկսում ենք խաղ ցույց տալ։ Այս բրոնյա, իր վրա բրոնյա է, բայց մեզի չի խանգ։ Գնացիր դու։ Մեկին տարանք, օպս, գուշ, գուշ, գուշ։ Նախ ընտրելա տանելուց հետո։ Սրա բրոնյան լավ երկար է, բամ։ Այս մյուսին, մյուսին։ Ահա։ Օփ, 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 հա, մեոքին էլ տարանք։ Սպասենք թող կյանքերը լցվի։ Գրուզը, գրուզը, գրուզը դիպերտենք։ Գրուզը թողեք։ Օփ, օփ, է սուր փախավ, է սուր փախավ։ Դուքի մեռնես։ Այ շատ է իրանց փրկում, տես։ Ես ինչ այս նոր պերսոնաժ են մցրել, դրա սպասոբնեսներից է, այն է։ Սրանք գործենք տանել, տարանք, մի օքել տարանք։ 3-1 ենք արդեն խաղում։ Այս անվերջ շիթ է, ես չեմ հասկանում։ Դրան տեսա։ Հələ կյանքերս թող լցվի։ Ահա, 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 դրա դրան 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 տարանք։ Արագ։ Օփ, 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 օփ։ Լսրան, լսրան տես։ Բա, բա, այդտենց է լալում։ 3-2։ Շատ անհաջող ենք խաղում, չգիտեմ քի։ Շատ անհաջող ենք խաղում, բայց ստեղ հատուկ շիթերին ուրոն հասցնելու 75% ավելան մաշիթերին ուրոնա, էտի վերցնենք, որ նրանք կարնանք, շատ է պահում էտի իրանց։ Հանգիստ էլ է, հանգիստ է։ Արի, դու էր, չէ։ Շոթով տղեն դու էր, չէ։ Բոմբես։ Դի էլն ես։ Ոլը դրան տես, որ չի ուզում մեռնի։ Բրթում ենք, բրթում ենք։ Հախ, ավա, ալտես։ Սկուշ տղեք, սկուշ։ Ուր, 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 ուր։ Սրավ էր է, բա։ Ուրտաս բացել է, ուրտայա գոշում են։ Ոգ մեկին է տարանք, արի, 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 գալու ես։ Որցենք ուրտան աշխատասնենք։ Օփ, աշխատեց։ Բայց մենք կյանք չունենք, թռնում ենք, թռանք, թռանք, թռանք։ Մեդիկ, մեդիկ ենք կանչում։ Մեդիկ չկա։ Այտով է, արա, այտով է, հանգիստ էլ դա։ Հա, մեր։ Լա, լա, դրան նայ, դրան նայ։ Ֆերնանդո, մյա շիթ, դավայ։ Հարմարցրինք, արդեն 6-2 ենք խաղում։ Այս, այս, այս գյադեն, արա, այս ինչ արեց, արա։ Վայրենի այդ։ Մտող կյանքերը սծվիլը։ Տեսել եմ քեզ։ Ուր, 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 ուր ես փախնելու։ Լուսին էլ։ Ատե բայց քեզի ոչ մի բան չի փրկի, չմեռա։ Ա, ստեղից ես։ Օփ, օփ, օփ։ Այդ մար կարևորը չմեռնելն է։ Մեռնելը հեչ լավ չի, էլի։ Կյանքերը սծվավ։ Ուղղակի տղեկին մի նեղի տես։ Գնաց գրանատաս։ Ուսան կսպանի, չէ։ Ու
Obsedia ubist warten. Kezelem pese. Alle dran na ja. Kirch tot shana. Umes krakom, ajte. Fernando, du krakoch chese, Fernando. La, esi monsorim krakatsa heta berum, ha? Ha, ele. Inirek. Դեսա կանաչով է ստացվում, ավշա ավել բարձր եմ խաղում։ Այը նորից սխվում ենք ու ընտրում ենք շիթը։ Արդեն 71% գրուզը առաջ ենք տարել, մնացել է միրոտ։ Օպլը հանգիր։ Որը չկպա ոչ միատ, հա։ Արի Fernando, ուր կորա։ Նորից բացել է ուլտաս։ Եյով ենք անում էտի։ Բայց նախընտրել է, որ շատ մարդ են։ Օ՜, դեսա։ Օ՜, որս ինչ են անում արա։ Մեկի տարան։ Ոնց էլ տարան, էլի։ Կողից ասումա կինեսան շատ ապասնի, հա։ Կինասն էլ, հա, իրոք շատ հաջող պերսոնաժ է։ 10-ով 4, հա, շատ վատ ենք խաղում, շատ։ 71-ից հլա առաջ են գնացել։ Գրանատես։ Ցավցրի, բայց օգուտ չկար, հա, դրանից։ Մի 71% մրթեցին գրուզը։ Հիմա արդեն իրանց հերթն է, իրանք վրթում են, մենք պտի պաշտպանվենք։ Գիպ կսցես, անգամ էսի ընտրենք։ Գնացինք, տղեք եկեք։ Հետում ենք իրանց ծլելու տեղը, ուտե պտի պահենք արդեն, որ չկարնանք ռուզը բերեն իրանք։ 71% գոնե չպտի հասցնեն, որ մենք գրած դուրս գանք։ Այս մերոնք ոնց որ մի քիչ հորթիկ են։ Այս աստեղից են դուրս գալու։ Ուտե այստեղ կրուզ ալնում։ 5 4 3 2 Սկսվում է։ Այնա կրուզը։ Ավսակի կրուզ գրանատը գնաց։ Լես կեղտին է, որ հետևից ավուզում գա։ Ալոնը շփախնելա փախնում է։ Շփախնելա փախնում է։ Հանգիստ, ահա, այդ որ փախա վետեր։ Որը ես գյադեն, հլը նայա։ Գյադեն պես մերքն է, արա, չեմ ասկնում։ Պեսել ենք, պեսել ենք։ Տարանք։ Փոխում ենք խաղի ընթացքը։ Փոխում ենք խաղի ընթացքը, տարանք էլի։ Չէ, դեն գալը մի քիչ զարգանան, որը էսի շտանել են տանում մերոն։ Ոպ, մի օքը էլ տարանք։ Սկուշ, չունը լավ անան։ Արի գալու ես։ Ոպ, էսի շտ բոմբեր։ Այդ բոմբը չէ։ Մեզիք սատկասն է, արի։ Կինեսան արի, ոպ, սկուշ։ Որը լավ է խփում մալը, տեսեք, էս նոր պերսոնաժ է։ Չէ, ոնց որ։ Փորձենք էս շիթը ընտրենք։ Շիթ շտերին, որ ավելի բարձր ուրոն ասցնենք, էլի։ Վերսում 6% են արդեն իրանք հասել։ Հեջ լավ չէ։ Ոպ, շատ են։ Սրան տանենք ինչեր։ Ուր։ Հալա, մերի։ Շուտ արա մերի։ Հան, ուրտաս վացել է։ Ուվ, տվայնոյ է ուբիստվը։ Սերյա ուբիստ։ Հան, հանեցինք։ Ոպ, հլա, հանգիստ, աղջիկ։ Հանգիստ։ Տեսել եմ, տեսել եմ։
ուր ես փախնելու? Գրանատ ես. Գնաց, այդ մի օքին էլ գնաց. Այդ մի օքին ուրա։ Վերևնա, վերևը, հա։ Կերտոտին նայ, վերևնա, հա։ Ես ինչ էր արա։ Ես արդեն վախում եմ։ Հանգիս։ Օրը լտես կիսամեր էր, հա։ Հոպ, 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 ես ինչա կատարվում։ Ես ինչա կատարվում, հետ ենք թռում։ Ֆերնանդո, այդ է սպայ։ Եսի ցույցա տալի, մենք որ ստեղ ենք, մինչև գրուզը կարեցի հասցնենք։ Ուր, ուր։ Ուր, ուր, գրանատ ես։ Ֆերնանդո, քեզից ոնց էր բաբշե օփը չկա, այդ է սպայ։ Սպայ։ Քեզ հետ բանանում արա դե։ Արա, ես էլի։ Հոպ, հոպ, թռանք, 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 թռանք մի բա։ Հոպ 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 տարանք 22-6 վատ չենք բայց մերոնք շատ վատ են խաղում ասեմ չգիտեմ խի բայց շատ վատ են խաղում 70% 7 կրվեցինք բնականաբար ահա ես էի լավագույնը լուչի մամենտ մաչը Վիկտոր Աստեղ դվայնոյ տրայնոյ մի օկու ստեղ տարա հետո հետևից է մարը Համենայն դեպս այդքան էլ վաճ խաղացինք մենք ուֆ գնացի Պալուչից ես ինչ էր Աստեղ կարող ենք տենան լուչիվ գլասիա նագրադի աչքի 22 շատ լավ ենք խաղացի ես կասի 22-6 ես են մեր մնացած թիմակիցները աչոքներով էլ շատ բարձր եմ մեկ էլ իրանց ես ինչա ես ով ա չեմ էլ իմանում այս երկուսն են ա որ բարձր են ստեղ նորից տեղափոխվում ենք գլավների մենյու ստեղ ընդհանուր գերոյներին կարող ենք նայել Flank, ստեղ ցակը ցույց է տալի, որը որ ինչ տիպի խաղացող է։ Իսկ դու մյուս անգամ էս Ֆերնանդոյով խաղանք, որպես տանկ, ցույց կտամ տանկը ընդհանուր ինչ է իրանից ներկայացնում։ Ստեղ ուրիշ ընդհանուր ոչ մի բան չկա։ Սունդուկներ է տալի, մի հատ ունենք, բացենք։ Ստանավից ասենք։ Ստեղ էլ փող ա ուզում սրա համար ուրիշ ստեղ կա կալոդի հեսա ցույց տամ մի րոպե կերոյի վրա սխում ենք կոլեկցիա կոնֆիգուրացիա ստեղ կարող են կոնֆիգուրացիա սարքել կարտաշկեքը առնել ու ընտրել թե ինչ ուղությամ կլինի տվյալ հերոսը զարգացած ավելի շատ Ես իմ հավաքածնա բրոնի ժիլետ անդրել, որովհետև կյանք է մի քիչ ավելի շատ լցրել։ Ընտրում ենք ու պլյուս մինուսով, ասենք, որ կարտաշկից քանի հատ ամեն անգամ բարձրացնելուց, օրինակ, ստեղ եթե 50% է, մինուս անելուց 25 է դառնալու։ Ստեղ ասենք, եթե մի հատ պլյուս անես, ավելի է բարձրանալու, բայց 12 հատի մեջ պիտի տեղավորվենք։ Այսքանով կավարտենք մեր առաջին թողարկումը Բալադինսի, մնացեք մեզ հետ, չեք մոռանում լայքերի, բերեպոստի գրանցվելու մասին, ձեզ հետ Արմանն էր, մինչ նոր հանդիպումներ։